Գիտեք, կամենա պարզը այն է, որ պետք է բնականաբար նման հայտարարություններով հանդես չգա առնվազն քո գործընկեր պետությունը, սա նոնսենս է եւ միջազգային պրակտիկայում երևի սկանդալային երևի դրվագներից մեկը կարող է համարվել, բայց պատճառները պետք է մեր մեջ փնտրենք, մենք ենք չէ տեղիք տալիս, որ մեր հետ այդպես կամահրանքով խոսեն, եւ սա միայն Լուկաշենկոն չի, թե մեր հարևան երկրի նախագահը օրնի բուն հենց առիթ է ունենում ոչ միայն այդ ոճով է խոսում, այլ ուղղակի նվաստացնում, վիրավորում, արհամարում է քո պետությունը եւ իր ղեկավարին, բնականաբար մենք այս նվաստացած, նսեմացած վիճակի արդյունքներն ենք տեսնում։ Մենք որ բացառ այդ հայտարարում էինք, որ Հայաստանը իսկապես կորցրել է իր սուբյեկտայնությունը, այլևս այն հեղինակությունը չունի աշխարհով մեկ, որ կարողանա պաշտպանել ինքն իրեն եւ ոչ միայն պաշտպանել, այլ ստիպել, որ իր հետ հաշվի նստեն, սա մենք ուղղակի տեսնում ենք, որ իրականություն է եւ նման հայտարարությունները դրա հետևանքն են։ Մարդիկ հարաբերվում են եւ Լուկաշենկոն պարզապես այն օդիոզ անձնավորություններից է, որ շատ հաճախ ինչ որ մտածում է, դա ասում է, առանց այսպես ասած հաշվի նստելու նրա հետ, թե այդ բառապաշարը կամ այդ ոճը կարելի է կիրառել, թե չէ։ Բայց սա խոսում է ներքին լուրջ խնդիրների մասին, սա խոսում է այն մասին, որ կուլիսների հետևում ինչ է տեղի ունենում, որ մենք խոսում ենք դիվանագիտական պրոցեսի մասին, դիվանագիտական պրոցեսը բազմաշերտ պրոցես է, եւ այդ դիվանագիտության մեջ դու եթե ուզում ես հաջողություն արձանագրել, առնվազն դու պետք է քո դիվանագիտական կորպուսին հարգես, եթե օրնի բուն ինքը Հայաստանի ղեկավարը դիվանագիտական կորպուսին վիրավորում է, բացահայտ խոսելով նրա մասին, որ պետք է այդտեղ յուրայինների նշանակի, որպեսզի կարողանա չգիտես ինչու իրեն բարեհաճ միշտ այդտեղից հայտարարություններ լսի եւ իր ասածները հալած յուղի տեղ ընդունելով կատարեն, սա նշանակում է ուղղակի քանդել դիվանագիտական մի մեծ պլացդարմ, որը Հայաստանը ուներ եւ հեղինակություններ վայելում, եթե դուք ու դիվանագիտական կորպուսի հետ էս այդպես վերաբերվում, բնականաբար աշխարհը դա տեսնում է, չէ՞, նշանակումներ էս կատարում այդ դաշտում մարդկանց, ովքեր ուղղակի ոչ մի ճանապարհ ծառայողական իմաստով, դիվանագիտական հասունության հասնելու իմաստով չեն անցել։ Անլուրջ մոտեցումը բնականաբար քո երկրի ներսում արձանագրվում, եթե անլուրջ մոտեցումը ի վերջո հանգեցնում է նրան, որ դու կորցնում ես քո հեղինակությունը։ Լուկաշենկոյի սուրբ հիմնադատելու հազը։ Լավ, եթե մեր իշխանությունները վատն են եղել, լավ դիվանագիտություն չեն ձևավորել, որ նման բան չասեն, դուք որպես խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչ Բելարուսի, հա, 30-ամյա երկիրը կառավարող նախագահին ունեք քննադատելու խոսք, թե ոչ, խնդրեմ դա ասել։ Գիտեք, նախ ես խնդիր չունեմ այլ երկրների ղեկավարներին քննադատելու, դա բացարձակապես քաղաքական էթիկետի մեջ չի մտնում, այդ երկրի ղեկավարները պետք է առաջերտին իրենց գնահատական իրաց ժողովրդի կողմից ստանան, եւ սա հենց զսպում է, որ մենք նման արտահայտություններ չանենք, եւ այն ինչ որ օրինակ կատարում է նույն Լուկաշենկոն, այդ այն ոճը չի, որը պետք է խրախուսվի բնականաբար, եւ այս օրինակ չի, որին պետք է հետեւել, ընդհակառակը դա ցույց է տալիս, որ մենք ունենք այո այնպիսի արտարոց դրսևորումներ մեր մեջ, որ նսեմացած վիճակը այս կամ այն կերպ արտահայտվում է տարբեր մարդկանց հայտարարությունների մեջ, որ Հայաստանը նսեմացվել է, որ Հայաստանը կորցրել է իր հեղինակությունը, դարձել է գործոնից վերածվել գործիքի, որ բանակցություններում խոսում են Հայաստանի մասին մարդիկ առանց հաշվի առնելու Հայաստանի կարծիքը, դա ակնհայտ փաստ է դարձել, չէ՞, այսինքն սրանք ուղղակի ասում եմ առիթ է, որպեսզի մենք ինքներս մեր մեջ խորը վերլուծենք եւ հասկանանք, որ այսպես շարունակվել չի կարող։ Միշտ հայտնի է եղել որպես ադրբեջանասեր, այսպես գոնե մեր հասարակությունը, հա, դե Լուկաշենկոն միշտ ադրբեջանն ավելի ասիրում, ավելի ատեր տալիս, Ալիևի հետ ավելի լավ հարաբերությունները մի քանն է, եւ ընդհանուր առմամբ հայտարարությունները այնուամենայնիվ հիմա էլ հնչում, նախկինում Լուկաշենկոն ելի ադրբեջանասեր չէր, նախկինում ելի այսասեր կամ այնասեր լինում են միշտ նկատի ունենալով սեփական շահերը,
Lukashenko-ն բնականաբար իր գործողությունները եւ իր հայտարարությունը պայմանավորում է տվյալ պարագայում եւ տվյալ պայմաններում իր ունեցած շահերը նկատի ունենալով։ Հիմա դա ճիշտ է անում, լիարժեք է անում, թե չէ, նորից եմ կրկնում, դա Բելարուս ժողովրդի գործն է, դա գնահատի, բայց դա ուղղակի պրակտիկա է ընդունված, որ ինքը իր հարաբերությունների մեջ ձևակերպումները այնպես է գտնում, արտահայտում, որ իր շահերը չոտնահարվեն։ Ինքը չի տեսնում Հայաստանի հետ այսօր ռազմավարական շահերի անհրաժեշտություն, ըստ էության դա է նշանակում։ Չէ, ես չեմ կարծում, ստեղ պետք է ամեն ինչ խառնել իրար։ Ես ասացի, այստեղ հիմնական հարցը մենք պետք է մեր մեջ փնտրենք։ Ինչու մենք առիթ ենք տալիս, որ նման հայտարարություններով հանդես գան մեր հասցեին։ Հասկանում եք, որևէ արձագանք մինչև հիմա չենք լսել, չէ՞։ Այսինքն հանդիմությունը, գիտեք, դատապարտել են բոլորը։ Հիմա ես դատապարտում եմ, հարցը դա չի։ Հանդիմության դատապարտելով հարց չի լուծվի, դատապարտողը պետք է լինի պետությունը։ Այստեղ պետությունն է ներկայացված, պետությունը ներկայացվում է կոնկրետ այսօր քաղաքական ուժ, եւ այդ քաղաքական ուժի առաջնորդն է պարտավոր այդ բոլոր հարաբերություններն այնպես տանել, որ մեր երկիրը այսպեսի նսեմացված, նվաստացած վիճակով չլինի, որ մեր հետ այսպեսի համահրանքով խոսել։ Հնդիմությունը ներկայացնում է պետություն, քննադատելով իր երկրի իշխանություններին, եւ այն ինչ որ հիմա ես ասում եմ այո, ոչ թե լավ փյանքից ելնելով, այլ ասում եմ, որ այս իշխանությունը թեթև ձեռքով մենք հայտնվել ենք այս վիճակում։ Ընդդիմության ասածը սա է, եւ այդ ասածը բայց ունի իր համապատասխան արժեքը։ Գիտեք, կա պաշտոնական քաղաքականություն, պաշտոնական տեսակետ, որը չի արտահայտում ընդդիմությունը։ Պաշտոնական տեսակետից ամեն դեպքում ընդդիմությունը պատասխան է, դու կամ ձեր գործընկերները որևէ ելույթ ունենաք հրապարակային խոսքով։ Կամ ասենք, հիմա ես ինչ եմ անում, հրապարական ելույթ չեմ ունենում։ Դե ի՞նչ ամբյոն, չի՞, ի՞նչ տարբերություն։ Շտարբերությունի որտեղից խոսենք, հիմա դա է կարևորը։ Հիմա ես նորից ասացի, ես տեսակետը հայտնեցի, չէ՞, իմ կարծիքը շատ հստակ ասացի։ Նորից եմ կրկնում, պետք չի ստեղ ընկնել մանգալ Լուկաշենկոն, ում դրդումով ասեց, Ռուսաստանն արդյոք այդ կարծիքին է, թե ոչ։ Ես ասում եմ, մենք ինչի թույլ տվեցինք, որ մեր հետ այդ տոնով խոսեն։ Իմ համար սա է կարևոր, եւ որպես ընդդիմություն, ոչ միայն որպես ընդդիմություն, որպես ժողովուրդ, մենք պետք է մեր արժանապատվությունը գտնենք, թե չէ։ Մեր արժանապատվությունը ոտատակ տված տանում են այսօր իշխանությունների թեթև ձեռքով։ Ում։ Դե թող պատասխանատվության կանչի, թող վերկենա հայտարարություններով հանդես գա եւ դրան ադեկվատ պատասխան տա։ Դրան ադեկվատ պատասխան մենք չենք լսել։ Ոչ միայն ասում եմ, Լուկաշենկոյի ասածները հələ շատ մեղմ են։ Վալիևն ի՞նչ է խոսում։ Օրնիպուր ի՞նչ անունով է մեզ անվանում։ Եվ հենց իրեն Փաշինյանին ինչպիսի համահրանքով է վերաբերվում։ Պատասխան լսում ենք։ Այսինքն մենք չենք տեսնում, որ կորցրել ենք մեր երբեմնի հեղինակությունը։ Այս է խնդիրը։ Եվ այդ հեղինակությունը կորցրել ենք, այո, այդ պարտվողական իշխանության ներքո նորից մեր երկիրը որպես ղեկավար պարտվողին դնելով եւ շարունակելով ոչ ոք չի հարգելու այդպիսի վիճակ։ Դա նույնը ասել են նաեւ այլ նախագաներ, չէ՞, նույն հարևանն ասել, ասում է, ինչի՞ս եք դժգոհում, այդ ժողովուրդը ընտրել է ձեր պարտվությունը արձանագրված անձին։ Ուրեմն իզուր տեղը մի խրախուսեք, որ նրանք նորից փորձեն իրենց կենսական շահերը հետապնդել։ Այդ ժողովուրդը չի, ինքը համաձայնվել է, որ պարտվել է։ Եվ դրա համար ունի այն հիմքը, որ ժողովուրդը ընտրել է այս պարտվողը անձին, չէ՞։ Պարոն Ռուստամյան, հնարավոր է, որ Հայաստան Դաշինք, օրինակ, որպես բան, հա, բողոքի նշան ակցիա իրականացնի Հայաստանում Բելարուսի դեսպանատան մոտ, ասելով, որ ինչ իրավունքով է սուվերեն պետության անունից հայտարարում, որ փախչելու տեղ չունի եւ այսպես թե այնպես միութենական պետության մաս է կազմելու։ Նորից եմ կրկնում, եթե դուք ստեղ ակնկալում եք, որ պետք է ընդդիմությունը շտկի է ստեղծված իրավիճակը, չէ՞ հետեք, չէ՞ ուզում անեք, դրա համար ընդդիմությունը գա իշխանության, ուրիշ ճանապարհ չկա։ Ինչ անշարակում ընդդիմությունը գնա ակցիաներ, հա, ակցիաներ կանես, հետո ես ակցիա կանեմ, բայց մեր ղեկավարը կասի, յա, շատ լավ հարաբերություններ ունենք, մեզ մի խանգարեք, մենք գիտենք ինչ ենք անում, մենք շատ լավ կառուցողական ենք համարում Ալիևի հայտարարությունները, Էրդողանի հայտարարությունները, դու ինչքան ուզում ես ակցիա արա։ Եթե քո իշխանությունը քեզ տանում է նվաստացման, նսեմացման ճանապարով,
coacțiunile groși arjec ciunen. Da, că ei jamunăcii cei coacțiunile forțe sarcțiunile hai tur. Բայց ընդդիմության հնարավորությունները դա է, պետք չի իշխանության գործառույթները դնել ընդդիմության վրա ու մի բան էլ դժգոհել, որ ընդդիմությունը դա չի անում. Դա իշխանության գործառույթ է. Երկիրը դուրս է ներկայացնել պաշտոնական առումով, պաշտոնական հարաբերություններ տանել, ղեկավարել արտաքին քաղաքականությունը, դա իշխանության գործառույթն է. Եվ ինչ կարծիք ունեք, Հայաստանը պետք է միութենական պետության մաս դառնա, թե ոչ, պան Ռուստամյան? Հայաստանը իր ինքնիշխանությունը պետք է պահպանի եւ պետք է այո անկան կարողանա հզորանալ, որ ինքը որոշի իր ճակատագիրը։ Եթե մենք այնքան թուլանանք եւ շարունակենք այս նսեմացման գործընթացը, մեր տեղը կորոշեն։ Այն մեզ չեն էլ հարցնի։ Ոնց որ կապիտուլացիան որոշեցին, որ այլևս պետք է գա ստորագրես, ստիպված գնացեց ստորագրեցին այդ կապիտուլացիան փաստաթուղթը։ Կապիտուլացիան հենց այդ դրանով է կոչվում կապիտուլացիա, որ դու այլևս այլ տարբերակ չունես։ Հեսա կամած-կամած գնում ենք, էլի, կամած-կամած դնում ենք, այսպես եթե շարունակվեց, մենք այլևս ոչինչ չենք որոշելու։ Ոչ մեն մեր տեղը չեն, մենք չենք որոշելու, այլ նաև տեսեք ինչպիսի համահրանքով են մեր հետ խոսելու, մեր իբր գործընկեր համարվող երկրների ղեկավարները։ Սա լուրջ մտահոգության տեղիք է տալիս, սա ահազանգ է ուղղակի։